Ինոցմին դա իր շրջանը նախորդ երեկոյին հյուրընկալել էր կառավարության անդամների նահանգապետին, պետության բարձրաստիճանային ուղեցությամբ շրջանային վերադասի և շրջանը խորհրդարանում ներկայացնող պատգամավորի շրջեցին տասնյակ և ավելի գյուղերում, ծանոթանալով վերջին տարիներին գյուղերում կատարված բարեփոխումներին ու տեղացների առջև տարածած խնդիրներին։ Ղեկավար կազմի շրջագայությունը գյուղերով սկսվեց ռադիոնովկա, այստեղ ներկայացվեց գյուղում դեպի լավը կատարված փոփոխություններ, այնուհետև հարցերը, որոնք կան գյուղում ու արդիական են։ Մանկապարտեզի ու դպրոցի հարցերն առաջնային են գյուղի ունի մանկապարտեզի դպրոցը բավարար դասարներ դասաprocess-ը ճիշտ կազմակերպելու համար։ Որպեսի հասարակ գեղացի ներթար ռայքումի քարտուղարի անգամ կաբինետը մնից 10-20 հետին քարանցումը քարտար կաբինետի դուրերը տան անգամ կային։ Այսօր փարկացում։ Ես այդ կալում եմ մինիստրներին հանդիպում ունենում քուրտանի անգամը, ագրեպլոյ նախական, մեր մերը։ Իցեք որ իրանք կանաչել մեր ժողովրդի կողմ։ Այսօր ինչ եմ ուզում ասել։ Իրանք եկել են կոնկրետ իմանալու ինչ պահանջներ ունիք դուք, ինչ պահանջ ունիք մենք, լուբոյ հարցը գեղեն վերաբերվող կրնակ հասարակ տա իրան, բայց պետք թույլատրենք իրանք ներկայանան, իրանց խոսքերեցին, եթե հերթով որը հարց ունիք, ձեր կբարձրացնեք, ժամանակակցությամբ դուք խոսակ։ Սիրելի ժողովուրդ, այսօր մենք եկել ենք ձեզ հետ հանդիպելու, մեր նահանգապետներս, մենք երկու հատ պատգամավոր նորից ունենք, Վերոնկո ճանապարհին են մեր կոլեգան Դիմիտրի Խունդաձեն և մեր պարոն Կոպակովալազեն ճանապարհին են, եթե չհասցնի մյուս գյուղը մոտենան։ Այսօրվա հիմնական հանդիպումը այս բոլորը կատարվում է մեր կուսակցության նախագահային պարոն Բիդինա Եվանիշվիլուն, ուրեմն ինքն այսօր ղեկավարությունը, գուբերնատորը, պարլամենտին դեպուտատը, մինիստրը, քան տեղում ժողովրդին հետ Աշենդ ժողովրդին աշկերում մեջ ու իմանանդի նրանց հոգսերն ու պրոբլեմները։ Այսօր դա իրան ծրագիրն է, որ ամեն գյուղ մենք շրջենք, Աշենք դուք ինչ խնդրանքներ ունիք ու ինչ պահանջներ ունիք։ Այդ օր համար հիմնական միտքը մեր հանդիպման հետ է, ժողովուրդ ջան։ Այսօր ռադիոնովկա գյուղում հանդիպել են շրջանի դեպուտատը, կառավարության մի քանի անդամներ, որոնք ոչ միայն ռադիոնովկայում, այլ ընդհանուր համատարած շրջաններում հանդիպում են և հիմանում նրանց խնդիրները գյուղացնել։ Սա ուրախալի է, ողջունում ենք նրանց այստեղ։ Ճիշտ է, կան հարցեր, որ ժողովուրդը հուղոգներ ունի, բայց միանգամայնորեն մեզ կարող եմ ասել, որ ամեն ինչ միանգամից չի ստացի։ Զարգացումը սկսվում է, հույսով ենք, որ մի քանի տարի անց կապրեն ժողովուրդը բարվոք վիճակում։ Գյուղի արդիական խնդիրներից համարվում է մանկապարտեզը։ Հարևան փոկագյուղում կա մանկապարտեզներ, որոնք 10 կիլոմետր հեռավորության վրա տանում են 5-6 տարեկան երեխաներին։ Սա արդիական խնդիր է, համար առաջին։ Երկրորդ արդիական խնդիրներից դպրոցը շատ փոքր է, ես կասեի։ Քանի որ այսօրվա ինֆրաստրուկտուրային նաև մասնակցում է Մերյան, ես կարաչարկեի, որ եթե հնարավորություն է, շարժարի թանգարանին դպրոցը մեծացնեն 50 աշակերտ 200 քառակուսի վրա։ Եվ միջնակարգ կարող ենք դարձնել, որովհետև ընդհանուր շրջանի մասշտաբով այս տարի մենք ունենք 6 ավակ ուսուցիչ, որոնք փոխել են իրենց ստատուսը, հանձնելով ազգային քննությունները մանկավարության արդիվ։ Սա որակի, ուղակի այս որակը կորցնել գյուղի մեջ չի կարելի։ Այս հարցերը բոլորը ներկայացրեցին, հույսով ենք, որ կունենանք համապատասխան։ Բացի այդ, արդիական խնդիրը մեր մարզադաշտը, եթե հնարավոր է, կարող եք նկարել, քամիների պատճառով վնասված է, երեխեքը թափառում են, հնարավոր չի խաղալ։ Խնդրած գնոյո միջոց ձեր կարեն վերանորոգ են նորից մարզադաշտը։ Ես մոսախլեով բաց ուտեմի ճոն Ինոցմինիս ռայոնში շեխոդրելու գոպս։ Ինոցմինիս մունիցիպալիտետի սոցիալսի շեխոդրաս ესწრება პარლამენტის წევრების, ასევე მაჟორიტარ დეპუტატი და ადგილობრივი ხელისუფლება. Ფორმატი ძალიან კარგია, უკვე ორი თვეა რაც მიმდინარეობს. მთელი ქვეყნის მასშტაბით ხორციელდება ეს შეხვედრები, მათ შორის ჩვენს რეგიონში. ჩვენ უკვე ყველა მუნიციპალიტეტი მოვიარეთ, ნინოწმინდაში ვიმყოფებით უკვე მეორედ. ადგილზე ხვდებით მოსახლეობას, მათგან ვეცნობით პრობლემებს, საჭიროებებს. რა თქმა უნდა, ჩვენთვის ცნობილია ეს პრობლემები ძირითადად, მაგრამ უშუალოდ მოსახლეობასთან კომუნიკაციასთან აქვს დიდი მნიშვნელობა. ამ სოფლებში, რომელსაც ჩვენ დღეს ვიმყოფებით, ბევრი საკითხი არის გადაწყვეტილი, ეს არის ძირითადად გზის პრობლემა, რომელზეც ჩვენ აქტიურად მუშაობთ,
გზის ინფრასტრუქტურა 2020 წელსაც გაგრძელდება, 19-ში ძალიან ბევრი გზა დაიგო ჩვენს რეგიონში, 80 მილიონი ლარის გზა დაიგო, მაგრამ 20 წელს კიდე უფრო მეტი პროექტის განხორციელებას ვაპირებთ. სოფოსი ძირითადი პრობლემები არის გაზიფიცირება, რაზეც ჩვენ ასევე ვმუშაობთ, ჩვენთვის ცნობილია ეს პრობლემა. Რეგიონი არის კლიმატური კუთხით ძალიან რთული, ძალიან ძემია აქ და აუცილებელია რომ ეს საკითხი მოგვარდეს. უახლოეს პერიოდში დაიწყება პროექტის მომზადება და ჩვენ ვფიქრობთ რომ ამ საკითხს ძალიან მალე ჩვენ გადავწყვიტავთ. ასევე არის ზოგან სასმელი წყლის პრობლემები, არის ბაღის პრობლემები, ჩვენ ამ ყველაფერს ვინიშნავთ ამ საკითხებს და შეძლების დაგვარად ბიუჯეტის დაგეგმვის პროცესში იქნება გათვალისწინებული ამ საკითხების მოგვარება. ჰაჯორთივ განძანე ვერადაცინ დიმავორუმე ողջ գյուղը. Գանձան վերջին տարիներին ասում են տեղացիները քաղաքատիպ է դարձել։ Գյուղում շատ հարցեր կարգավորված են ճանապարհն ասֆալտապատը, փողոցները գիշերով լուսավորված, գաճուր գազաֆիկացման համակարգը տարված է։ Այդուհանդերձ հարցերն ու պահանջները ինչպես եւ պետք է լիներ կան։ Մենք դիմավորում ենք մեր իշխանական ներկայացնեին։ Հանձինս պարլամենտի դեպուտատի պատգամավորի որ եկածն այստեղ մեր արգաժան Ինձեն Մեգոյանը գուբերնատորը մեր կամկեբելի Կոսվանը մեր Սաբրեբուլոյի նախագահ մեր արգաժան Դիմիտրին Պատոնո Դիմիտրին որը պարլամենտի պատգամավորի այսօր մեր ժողովրդի ուղակի եկել են հանդիպման իմանալու մեր ոքսերը մեր առաջընթացները մեր առաջարկությունները մեր հարցերը մի խոսքով հանդիպում մեր ժողովրդի Եվ իհարկե մեր խորին շնորհակալություն ենք հայտնում մեր պատգամավոր Հենզել Մեգոյանին, որովհետև անմիջական նրա մասնակցությամբ է տեղում այս բոլոր հանդիպումները եւ բնականաբար մեր ժողովրդի հոգսերը եւ այլն հասցվում է պարլամենտ։ Այս երկուտրեւի իմարտება ճույս ռեգիոնში და არამარტო ճույս ռեգիոնში, უკვე ორი თვე არის ճույս მოსახლეობას ხდები ქვეყნის მასშტაბით. Ეს ტრებიან როგორც გუბერნატორები, დეპუტატები, თავრობის წევრები, მერები დავალებული არის ბატონი ბიზინა ივანიშვილის მიერ რომ მოსახლეობასთან ჩვენ გქონდეს აქტიური კომუნიკაცია. სწორედ ამ ფორმატში დღეს ვიმყოფებით თქვენთან განძაში. უკვე ჩვენ ერთ სოფელში ვიყავით და თქვენ შემდგომ კიდე ორ სოფელში მივდივართ. ჩვენ გვინდა რომ მოვისმინოთ თქვენი პრობლემები, თქვენი საჭიროებები. ჩვენ ვიცით რომ სოფელს ბევრი გასაჭირი აქვს, ბევრი პრობლემა აქვს, მაგრამ არის ბევრი წარმატებებიც. გვინდა რომ თქვენი ჩართულობაც იყოს აქტიური, კითხვა პასუხის რეჟიმში წარიმართოთ ჩვენი შეხვედრა. რაც შეგვეძლება ჩვენ ადგილობრივ ხელისუფლებას დაგეხმარებით, გადაგიწყვიტავთ საკითხებს, რაც არ არის ჩვენს მიერ გადაწყვეტადი და ყველაფერს ფული არ ყოფს ჩვენ მოგეხსენებათ, ამაში დაგვეხმარებიან ჩვენი დეპუტატები, ჩვენი მთავრობის წევრები და პრობლემები და საკითხები, რომელიც თქვენს მიერ იქნება დაყენებული ჩვენთან, მიტანილი იქნება მთავრობაში, პარლამენტში და ასე ვთქვათ, შესაბამისად ადეკვატურად იქნება გადაწყვეტილი. Сегодня собрались все деревни, у нас сегодня встреча с членами парламента, с нашими депутатами, с нашими членами Сакрыбуло. У нас есть вопросы, которые мы должны еще решить. Несколько раз мы уже встречались с разными организациями, потом из нашей партии. Вопросы наши были решены. На сегодня у нас в деревне имеется свет, и дневной, и ночной свет, везде и все тут горит. Есть у нас вода, есть у нас газ природный. Много чего мы смогли добиться. Вот сейчас строится дворец спорта, зал уже кончается скоро. У нас есть своя амбулатория, пока еще ни в одном месте не было, но уже у нас это построено. Но еще уже у нашего народа есть свои наболевшие вопросы. Мы хотим, чтобы эти вопросы, которые мы сегодня задаем, парламент решил положительно. Еще много можно сделать. Еще я хочу, чтобы в середине, вот я не задала там вопрос, но вот две асфальтированные дороги, чтобы объединили асфальтом. Вот центральная наша дорога, Тбилиси едет, а это в деревне есть, тоже асфальтированная. Пусть они имеют место, где можно их объединить тоже асфальтом. Так будет легче, так будет все хорошо. Имеется детский сад, правильно девочки сказали, что есть детский сад, но условия еще не совсем хорошие. Надо сделать санузлы, потому что только один санузел есть, а детей 80. Группы есть, но санузла нет. Но уже узнали, что отопление паровое будут проводить после 7 октября. Мы благодарим, что каждый раз, каждый год, в день два раза, в год два раза, даже три раза с нами встреча бывает. Наш депутат парламента Энзел Макман для нас все делает. Для нашей деревни, даже не только для наболевших вопросов. Единичные тоже подходят, спросят, и помощь есть, или что еще
какую-нибудь он, они оказывают. Это через содействие нашего депутата. Գանձային հաջորդում է Սաղամոն այս գյուղում հարցեր բարձրացում մանկավարժի կողմից հայոց լեզվի դասարանների կրճատման մասին։ Հայապահպանության համար առաջին հերթին կարևոր է հայոց լեզվի և գրականության դասարանների բավարար քանակով պահպանումը դպրոցներում։ Երեխաների մայրենին ճշգրտորեն հենց դպրոցում է յուրացնումի դասարանների կրճատումը շումանուցիչները նույնը թե մայրենի իթերի իմացում։ Ինչն է փոխվել 5-6-րդ դասարանում հայկահայերեն դասարանների կրճատումը։ Ինչի համար։ Մենք չենք շղթում ռուսերենի կարևորությունը։ Ռուսերենը շատ կարևոր է տարածաշրջանի համար։ Սակայն ոչ մի առարկա չի առել։ Իսկ ինչն է պատճառը, որ կրճատվել է 5-6-րդ դասարանում հայերեն դասարանների քանակը։ Այսօրվա հանդիպումը շատ նշանակալից ու ագնարույ է Երևանում։ Իսկ ինչ վերաբերում է հայկական դասարանների կրճատման մասին, ես արդեն 24 տարի է դասավանդում եմ հայոց լեզու գրականություն, սակայն միջին դասարաններում 5-6-րդ դասարանում միշտ է եղել շաբաթական 5 դասաժամ։ Սկզբում դա ծրագրված էր որպես 8 դասաժամ, որը դասագրքին հազիվ համապատասխանեցնում էր դասաժամերը նորմալ անցկացնելու համար։ Հիմա ինչն է փոխվել, որ հայկական տարածաշրջանում 5-6-րդ դասարանում դասաժամերը կրճատվել է և դարձել է շաբաթական 3 ժամ։ Դեռ այդ սա նշանակում է, որ տարական դասարանի դասվարներին պարտադրես տարերի մի մասը անցնել, մի մասը չանցնել։ Երբ նրանք ուսումնասիրում են ուղագրություն 5-րդ դասարանում, այն են մեր տարածաշրջանում այս կոպիտ բարբարային բարբարի հետ կապված։ Հիմա ինչպես կարող է երեխան ուսուցանել, ինչպես ուսուցանենք, որ այդքան տեղավորվենք, ինչն է պատճառը։ Մենք չենք շղթում ռուսերենի կարևորությունը մեր տարածաշրջանում, դա առավել եւս կարևոր է, բայց ոչ մի առարկա չի ավելացնի։ Խնդիրը սա է, ինչն է պատճառը, որ դրճատվել են հայկական դասաժամերը։ Նախարարությունից այդպիսի կրթական ծրագիր է ներկայացված։ Ինչքան գիտեմ, որ համապատասխան մարմինները սպարտավորությունը պիտի համապատասխանեցնեն և հայտնեն վերադասնեն, որպիսի եթե հնարավոր է լուծվի այս հարցը, իսկ եթե ոչ, հարց այդքանն է։ Ղեմշի դոբիսատ մոգեսալմեբիտ, միվեսալմեբիտ քեն մաղուրեբելս, რა თქმა უნდა, უდაოდ კარგი ღონისძიებებია დაგეგმილი რაიონებში ადგილობრივ მოსახლეობასთან შეხვედრა, მათი პრობლემატიკის მოსმენა. ეს არის ძირითადი აზრი, მიზანი და ამოცანა დეპუტატების აღმასრულებელი ხელისუფლების და პასუხისგებელი შემადგენლობის რაიონებში მოძრაობის. ამიტომ ვართ ყველა რაიონებში დანაწილებულები. ეს არის ჩვენი ხელმძღვანელობის, ჩვენი პოლიტიკური კურსის მატარებლების ხედვა, რომ რაც შეიძლება ადგილზე შევისწავლოთ და გავერკვიოთ პრობლემატიკაში. დღესაც ზუსტად ამ შეხვედრის ერთ-ერთი ნაწილია. ბევრი რამე, რა თქმა უნდა, კეთდება და მადლიერება უნდა გამოვთქვათ, მაგრამ ბევრი რამე, რა თქმა უნდა, გასაკეთებელია და ამას გვესაუბრება ჩვენ მოსახლეობა და ვსაუბრობ. დიდი მადლობა. Օրոջալարում այս տարում կատարված աշխատանքը բնակիչների վաղեմի երազանքներ գյուղի քաղաքին կապող ճանապարհն ասֆալտապատ է, բնակիչները բողոքներ չունեն ճանապարհի ասֆալտապատումից հետո մնացած խնդիրներ ինչ որտեղ արդեն երկրորդային են։ Սիվարատնայա Մարելդումը հարցրու։ Մարելդումը ուսլիուջ Պենքալ ձալիան ձլիերի մաժորի տարեն, չվեն ման ձալիան պատիրուսեմ, դա չանս, որ տպենց ման զգվերջի ուտգախար, մագրամբ չվեն կինդեպույնդարով ձալով պրոմետի գավա ձլիերով տպեն դասախմար է վլատ, անում ովիսմյոն դիս պրոլեմի, Հառոբաց աղմասուլեմ էլի, սակահոնդ է ոզա, խալխիս տուկ երտադիք է բա, չէ, պարոլեմց գիտեղ ուպրոպետա չէ ապցիլ է, նո խալի դելիտ է ուկատասի ոս միրետ հեմոնդերը, ձալիան դիդի մատլոբա արդաճերի սատուսը, чтобы мы вместе совместными усилиями это все решать. Мойнзел наш друг, наш коллега, один из защитников ваших интересов. Сакмаот саинтересуа из ром регионепши гвицев скуэла сиарули дзилитада мы месмис из сакитхи, расакитхи да чвен веуртиерто витертванец, маграм умтавле сиари из проблематика каргия раз гадацкра, მაგრამ გვაინტერესებს თქვენი ხედვა, რა შეიძლება და რას ხედავთ კიდევ
რაში ჭირდება ჩვენი თანამდებობა. ეს არის და ეს დიდი მადლობა. Хорошо, что в прошлом году у нас уже появилась везде селе вода. Очень часто, когда я открываю кран, боюсь, что это сон, и вдруг воды не будет. Потому что столько времени мы эту воду таскали, что этот страх у нас остался. Потом, значит, большое спасибо за дорогу. Тоже, когда и пешком удобно ходить, и на машине хорошо ездить. В общем, это я не знаю, для нас как чудо. Мы не представляли, что эта дорога возможна. Все время от нас сельчане требовали дорога, дорога, дорога. Господин мажоритарий обещал, и как-то так, и не верилось. Но теперь собственными глазами видим, и сами по ней ходим и ездим. За это большое спасибо. И еще самое главное, вот наши люди иногда забывают, то, что мы получаем, вот эти высокогорные, это тоже немало. Вот эти 20%, что нам вернули, мы это тоже очень хорошо ценим. И нам, женщинам, я вот от имени женщин говорю, вот эти все изменения принесли легкость нашей повседневной жизни. Большое вам спасибо. И мы надеемся, что наши остальные просьбы, которые сейчас я скажу, они тоже будут исполнены. Потому что мы знаем, что они все время исполняются. Մեր գյուղի հանդեպ շատ մեծ գործեր է կատարվել մեր պարոն Մագոյանի կողմից։ Պարոն Մագոյանը մեծ ուշադրություն է տարուցել մեր գյուղի համար։ Եվ քիչ բաներ չեն ներեն Գեր Մոսոյանը, Գեր Կուրեյանը։ Մենք շատ խորին շնորհակալություն հայտնենք նրանցից։ Նրանք անցյալ տարվանից սկսած հարսնետունը սարքել են։ Ասֆալտ այս տարվա մեջ ասֆալտը կատարել են, ասֆալտի գործը, ճանապարհը։ Հետո լուսավորություն արել են, փողոցները հագին մաքրել են, քիչ չէր, որ աղբային յաշկիները դրել են, դրանք էլ մեր ժողովրդի համար մեծ պատիվ էր էլի։ Ինչ ասենք, մենք խորին շնորհակալություն կհայտնենք մեր ընդեր դեպուտատից, Անի Մոսոյանից, Գուրեյանից, և այսօրվա դրությամբ մենք շնորհակալություն հայտնենք մեր գուբերնատորից, որ նա բարեհաջել է, եկել է բարեխոսիկը մեր ժողովրդի համար, մեր կենցաղի համար։ Մեր կուսակցության, վարացական երազանք կուսակցության լիդերը պարոն Պիձինան ունի այս ծրագիրը, որ բոլոր գյուղերը, մենակ Նինոս Մինդախալ քաղաք չէ, Վրաստանի բոլոր շրջանները, բոլոր գյուղերը, մեր ղեկավարությունը, այստեղ պետք է լինեն անպայման կառավարության անդամներից, այստեղ պետք է լինեն պարլամենտի դեպուտատներ, գուբերնատորը, պետք է շրջենք, հանդիպենք ժողովրդի հետ, լսենք նրանց հոգսերը, պրոգրաման ծրագիրը, ինչ են կատարել 18-19 թվականին, ինչ պետք է կատարեն 20 թվականին։ Այսօր մենք գտնվում ենք Օրջալարում, մեր գյուղը 90%-ով գոյ է մեր կատարած աշխատանքներից, որ ջուրը արդեն հարցը պրոբլեմը որոշվել է, ասֆալտապատումը, այս ուրեմն շինարարությունը, մանկապարտեզը, հիմնական այդ հարցերն են, լսում ենք ժողովրդի խնդիրներն ու հոգսերը, ու կան գյուղեր իհարկե, որ պրոբլեմները շատ են, բայց մեր Օրջալարի խնդիրները մի քիչ քիչ են, սա լավ է, որ ժողովուրդը գոյ է։ Այսօր ուրեմն այստեղ է գտնվում մեր պարլամենտի մաժորիտար դեպուտատ պարոն Կոբա Կոպալաձեն, բացի դրանից այստեղ է նաև մեր Դիմիտրի Խունդաձեն, Մեծխետի մաժորիտարը, այստեղ է մեր նահանգապետը, այստեղ է մեր մունիցիպալիտետի ղեկավարները, ու բոլոր այսօր եկան մասնակցեցին մեզ հետ, սա առաջինը չի լինելու, մենք բոլոր գյուղերը անցնելու ենք, բոլոր գյուղերը պետք է մենք ժողովրդի հետ հանդիպենք։ Պետության առաջնորդների հանդիպումները շարունակվեցին Մեծ Խանչալիի, Հեշտիայի և Մեծ Գոնդուրայի վարչատարածներում։